Danger Jan, barnu rhoi na zit ye flesha, pret pret. Pare bolen Jorgjan. Ye vai so Jorgjan men kawak feeling since semi off, me ker ku 4 5 6 7 8 talking Jorgjan. U ai so men kanure ketak shmi ban since kyankum es since ban chen karav vobshem ta namaskum ye vapshe khagerum, men kanerunk auction. Yes ksem talo avto, yev en martov aveli mets gumar asets et avton kstana ira motev na ik te inch kstatsu yev inch avtoner inch gnov kvekalen mes Semia i tregkam. Ինչ չի ասեմ, ես вообще չգիտեմ ինչ սпасենք, խոսքի կարող 0-ը 100 միլիոնով առնեն կամ խոսքի հակառակ մի Bugatti ցախեն, բայց մի 10000 ռուբլով առնեն։ Ոչմ չեմ ինչ կարելիա սпасել այս վիդեոից, ֆլեշ ինչ ես մտածում։ Ես մտածում եմ, հավեսով տակ ես տալու այս վիդեոն։ Լավ մինուս եմ ընկնել, չէ՞։ Ոչ էլ արեք առաջի վիդեոից ասում, առաջի ավտոներից սկսենք, որովհետև առաջի ավտոներ Ժոր ջան իմ սենց ավտոներն է, որը ես ունեմ հիմա։ Իմ ինվենտարում ռանդոմ ձև ենք ընտրելու եւ այդ ավտոն սպաուն ենք անելու ու արդեն ցույց ենք տալու մարդկանց եւ իրանք ասել են այդ ավտոյի գները եւ նայեք թե որ ավտոն կա իշքան ռուբլով կետա իմ մոտից։ Լավ, հիմա ֆլեշ դու ինձ պետք է ասես թիվ 1-ից միջև 8 ախպերջան։ 7-ը դավայ։ 7-ը։ Օ, BMW M5 E34։ Так, դավայ, սա передаց վանում քեզ դու սարկի զասպաունից արա։ Всё, Ժորջան։ Հիմա BMW M5 ենք ցույց տալու մարդկանց եւ նայեք BMW M5-ի իշքան կետա։ Կակրաստիկ նայեք իր գոստնան, իր գոստնան չգիտեմ։ Հեսա ֆլեշը կնայ, Ժորջան, միջավ ինքը սարկում ավտոն, դուք լայքը դրեք, բաժանեք, որտեղ սենց վիդեո вообще ի՞նչ միտակ ոչ տեսա չկլի 100%։ Ես նոր եմ մտածել, որպեսզիմ իդյան դուր շատ է գալիս։ Ուրեմն Ժորջան, դիա BMW M5-ը, դիանե։ Գոսը 700,000 է։ 700,000, օքեյ Ժորջան, տյունինգիա չի բան չի, Ժորջան, էս ինվենտարի ավտոյը 700,000-ով կան առնեն ավտոսալոնից, հիմա նայեք թե իշքան կտան այս ավտոյը։ Այո, ես առաջին ավտոմեքենան է, դա հիանալի մեքենան է, BMW M5-ի 39 ցանկացողները ասեն գինը։ Դա ուրեմն ամենաթանկը լոր, դիա կարտը սկսում են գրել 600,000։ 600,000։ Միանգամից գանգստեր արվը 104, կարո՞ղ ես վիդեոն դեր շուտ անեմ։ Հա, так, հլա մի քիչ 100,000 ասեմ, 200,000, ես գանգստեր արվում 100 աչքիս։ Աչքիս էստեղում ծախենք։ 600,000 է, լոր ամնաշատը 600,000 է։ Так, այստեն 150,000 ասում, ջոգ է 600,000 նոց արդեն տեղական։ Բայց ի՞նչ ճանոց։ Դա գանսեր արմը հաղթում է։ Դու շատ լավ ասում գինը, է, շատ բարձր ասում։ Բայց նայ, սրա բանը 700,000 է, ճիշտ է։ Ну, գոսկին է դա ավտոսալոն ծառի։ Ես իստոք 500,000 էլ ծախում բաբշե սենց վիճակում։ Հա, 600,000 բաբշե թույնա։ Դե ի՞նչ։ Գանգստեր արմը, եսի գնի կոչում առան գանգստեր։ Արմ ստանումա ավտոն 600,000 ռուբլով, ով ավելի շատ կտա։ Դա է ես նայեք Ժոր ջան, 610,000։ Լևոնը 610,000 է տալի։ Ոայ քուարա։ Так, նայեք կբարձրացնի գանգստեր արմը 620,000։ Ժոր ջան, էսի լավ վիդեո է, ես վայտը շուտ սենց ավտոն վրա, մենակ սենց ցակ ավտոնը։ Էլ ինչ եմ անում ավտորնիկը։ Так, 615 գանգստեր արմը 615-1 615-2 Так, 620 621 622 622 արդեն 2000-ն էլ ունայ։ Так, 622 630 լավ է, աչքիս ավտոսալոնը գնով ծախենք էսի 700,000 գոսկի։ Ուբշեմ Ժոր ջան, էսի թույն վիդեո, որ դուք եթե դուք էլ գուզում մասնակցեք սենց վիդեոներում, Ժոր ջան, Discord-ը հապիսանի մակ կարակ մտնեք եւ մեկ-մեկ սենց Discord-ում ասում եմ ու կակ սենց մասնակցեք սա ակցիոնը, խաղի մեջ նորմալ սկերպետոր սերում, լինքը հապիսանի մայս խաղ կարկաշ գծեն կոմպեր վարի եւ գրեք պրոմոկոդ հովոն ով որ դες կտա 100,000 ռուբլի որ դառնա 7 level ու Ժոր ջան բարձրացնող կա լոր 730-ի վրա կայնակ չէ՞։ Օ, բարձրացնող չէ, գանգստեր արմը չկա, վսե 630-ով լևոն վենը կրում է այս ավտոն։ Ասի մրակ Ժոր ջան, լևոնը մի անգամ մի խաղարկությունը կրել է, так что в принципе вайте ուզում է ինձ բլագադարնես ասի, սենց էս ավտոն թանկով առնի։ Գանգստեր արմը անում է 39 ավտոն 630,000 ռուբլով։ Ես ինչ կեմ փող տալիս շարմ 100-ը։ Մերսի շարմ 100-ը, մերսի։ Մերսի շարմ 100-ը, որ փող տալիս դու այդ նոր վիդեոն։ Մերսի շարմ 100-ը, չեմ ինչի համար փող տալիս, ինքը չի գրի ավտոն, բայց օքեյ։ Լևո վենը 635,000։ Մեջ ուշացավ արդեն։ Մի քիչ ուշացավ, հա։ Մի քիչ ուշացար մյուս անգամ։ Էսա երկրորդ ավտոն ենք Sweet Stalis. Всё, флешджан. Gangster-ам мите грели, Gangster-ам 630,000 у BMW M5.
Հիմա ժողովուրդ ջան, երկրորդ ռաունդը։ Մենք այսօր ծախել ենք 4 ավտո, 3 ավտո նրանք տենալու են, իսկ 4 ավտոն ամենահետաքրքիր ձևով ենք ծախելու։ 4 ավտոն իրանք չեն տենալու։ Իսկ այդ 4 ավտոն կարող լինի կամ 07 կամ Bugatti Hoski Chiron։ Իրանք այդ ավտոն չեն տենելու եւ slip-ը պետք է գներ ասեն։ Ուիտողը վերջում երբ որ արդեն առնեն նոր տենան այդ ավտոն, так что ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր կլինի 4 ավտոն թե ինչ ձևին ընտրելու, որտեւ իրանք չեն տենալու ավտոն ու գներ են կրակելու։ Իսկ հիմա երկրորդ ավտոն ժողովուրդ ջան, տենալու են եւ պետք է էլի թիվ ասես 1 2 3 4 1-ից միջև, միջև 7, հաճ, 1-ից միջև 7 պետք է թիվ ասես։ Դա ավա իմ սիրած թիվը, 7։ 7, այ բախտս բերեց, ես գիտես, դա ու ձերու տանք դելու։ Ես ույսում էժան ավտոնը կնեմ, որտև թաղնոց ավտոները հաստատ էժան կետա։ Ինձ ծերն դու չոր, թաղնոց ավտո ես աուկցիոն անեմ։ Ձեզ տվեցի ավտոն, Audi 80-ը, 50,000 գանգստրարում 50,000 ասում։ Դա կես ավտո, ես ավտոյի բանիշ կան, այդ 50,000 արդեն ասին 100,000, Arm Sapphire 100,000 ասում։ Arm Sapphire 100,000 220,000 220,000 գանգստեր 200 ով 210 ով 220,000 ասեց։ Ես 200 չէ, 220,000 է գինը։ Հա, 220,000 է գինը, 130,000 ամնաշարը Arm Sapphire, 130,000, 140,000 Arm Sapphire, որ էսի ճանու։ 170,000 170,000 դա լավն է, ո՞վ է 170,000, դու ես ասում։ Այո, էսի բի լավտոն քեզ պետքա։ Դա 170,000, դա գուրմա ֆլեշը 170,000 ասա, էլ փոխչունեմ խդ։ Էլ փոխչունի 170,000 մեկ։ Ահա մարտստոք չկա։ Հեսա վրա դա մնալու է 170,000։ Կարո՞ղ է փոշմանես։ Կարո՞ղ է փոշմանես։ Մարտստոք կա։ Так, չէ, չկա, ժողովուրդ, 170,000 ես ավտոն աչքից գնաց ֆլեշին։ Գնաց բան չի արա։ Դե principi գոսկից մի 40,000 ժանա, դե ցանկ չես արա հաշվի։ Հա մի քիչ կա։ 1000 էլի։ Ահա դե։ Օկեյ, ժողովուրդ, ես ավտոն ֆլեշին գնաց։ Ես ավտոն ֆլեշին զա 170,000 ռուբլի։ Դե իսկ հիմա գնացինք մյուս ավտոին, պետք է ասես 1-ից մինչև 6 թիվ։ Արքի ջան, արդեն դառնում ես թվերը, հույս ունեմ թագնոց ավտո չի ասել, դավայ։ 1-ից մինչև 6։ Դավա 2 է։ Ինչ եղավ։ 2-ս։ Հա։ Դա լավն է։ Կարո՞ղ է փոխես։ Ջե։ Մերսեդես 65, չէ՞ բախտս վեց էլի։ Ինչ բախտ ունես։ Ինչ բախտ ունեմ, արա։ Так, ժողովուրդ ջան, երկրորդ։ Ինչ հա։ Չի գիտում։ Կամ Porsche Cayenne խոսքի ջոգիր։ Ո, պատկանես։ Так, ժողովուրդ ջան, ոչմ, այսի առաջ իմաստը է, թե ուզենակ երկրորդ մասը սանպայն կանեմ թագնոց ավտոների հետ, անպայն կանչեմ Discord-ով, որ խոսան։ Ես շարմ հաուսը լավ էլ հաուսն է, ինձ հատը փողը տալիս։ Մերսի, մերսի։ Սա վիդեոյի տածքը շարմ ջան, մերսի։ Էրիկա, Էրիկա հդ։ Так, ժողովուրդ ջան, Mercedes E55 ճիշտ է, չէ՞, անունը։ Mercedes E55, այո, սենց ավտոյի կանա Mercedes։ Գոս արդի 800,000։ 800,000, то есть 400,000 ով եթե առնեն, 400,000-ը մեկը միակամից ասես խոդո գանգստեր արմա։ 400,000 մի անգամ։ 400,000, դե պարզ բան է, 400,000-ը մինիմալ գինն է, այս ավտոյը, որտեվ գոսով 400,000-ը։ Էն քշարմը 500,000, Լևոնը 500,000 ասում։ 500,000, 600,000 գանգստեր արմա։ 600,000։ Լավ է, արա, բայց այս ավտոն 600,000։ Արդեն զանգում են, այտը արդեն ուզում են ավտոն։ Իմացել են որ ակցիոնը սա զանգում են, так, давайте։ Հիմա ամնավերջինը 620,000 Levon Venom-ը ուզում է 620,000-ով առնի Mercedes E55-ը։ Չկա, 630։ Ես գանգստեր արմա շատ հարուստ աչքիս։ Ոբշեմ ինչա 630, հա, փաստորեն։ Շնորհավորում են գանգստերին, այո։ Այո։ Շնորհա։ Ոչ։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, վերջի ավտոն կլինի սլիպույո։ Այդ ավտոն իրանք չեն տենալու, միակամից ասեմ։ Որքան լուրջ է։ Եվ ժողովուրդ ջան, այդ ավտոն զարժը սպաուն չեմ անելու, որ ֆլեշը չի մնա, այդպես զարժը։ Ես չեմ մնալու։ Չէ, յա դու ես բավարարացում, բայց իմանաս ինչ ավտո է, բայց։ Վերջի ավտոն ժողովուրդ ջան, դուք չեք հավատա թե ինչ ավտո է։ Հիմա ով որ է smart-ի բաբշը ստեղեն, բաբշը ինձ թվում է շոկի մեջ կլինի թե ինչ ավտո կլինի այդ ավտոն, բայց ոչ մեկ չի մնալու այդ ավտոն միջև իրանք չառնեն, դաժե դուք զրիցելներ ժողովուրդ ջան, հիմա որով որ վիդեո նայում եք, չգիտեք թե ինչ ավտո ես կարկելու ու նայեք թե ինչքան կառնեն այդ ավտոն։ Ժողովուրդ ջան, վերջի ավտոն կլինի secret top։ Լավ, secret-ը ու քդի։ 700,000 էինք շարում, միակամից ասես 800,000 այդ փաշինյանը։ 800,000, 900,000 էինք շարմը։ 900,000, ժոք, 900,000, յանք չգիտեն ինչ ավտո է, կարող է 07 լինի, կարող է Bugatti։ 1.5 միլիոն ֆլեշ ասեց։ Հմ, 1.5 միլիոն ֆլեշ, 2 միլիոն էինք շարմը ասեց։ 2 միլիոն ավտո է ծախում, չգիտի ինչ ավտո է, չգիտի ինչ ավտո է։ 3 միլիոն։
Այս ո՞նց։ Դզեց։ Իրեք միլիոն, 3-2 flash ասեց, okay, flash անեց միջև 3-2 միլիոն։ Հեշմեք չգիտի ինչ ավտաժով, ոչ flash-ը, ոչ դուք, ես գիտեմ մենակ։ 4 միլիոն Սեյցյան Կինգս։ 4 միլիոն ռուբլի։ 4 միլիոն ռուբլի Սեյցյան Կինգս ասեց, okay։ 6 միլիոն flash ասեց, 6 միլիոն, շո, ես չի կատ, 20 միլիոն։ Սպասի, ինքս այ 20 միլիոն արտաշատ, սպասի։ Ենքշա, կատակ, կատակ, սկզբից փողն է ստալու ինձ, ավելն ասեմ, հետո նորից ապնում կտամ, որ խապեոզը չլինի։ 2 միլիոն ա ինքը շարմ ասում, միջի հիմա 6 միլիոն, 1, 2, Վարսկինը, 3, եսա նայի կով կվարձացնի, ցույց տա, վսյո, սա ուզում եմ տենան, թե ինչ ավտաժանը, թե ինչ ավտո եմ ես ծախել 6 միլիոն ռուբլ։ Սա ֆլեշը, նո ֆլեշ։ Так, հիմա ժող ջան, նստում ենք ավտո եւ էդում ենք բանկ, որպեսի փողը գցի։ Դե ինչ ժող ջան, շարունակում ենք վիդեոն, ոչ ոք ստերում եք մեր մոտ հիմա արդեն 6,246,000 ռուբլի կա, մենք արդեն բանկ գնացինք եւ եկանք։ Դե ինչ ֆլեշ դու պատրաստ ես, դու այն մարդն ես, որը դու 6 միլիոն ես ասել, դու իմ հետ խոսում ես, ժողում ես, դու կաս ռեակցիան միանգամից ժողենք, թե ինչ ռեակցիա ես ստանալու։ Ուրախանալու ես թե չէ, ինչ ավտալնելը հիմա կիմանա գոշում տա։ Աստվատի մեջ։ Հիմա ժողջան, այդ ավտոն սարկում եմ։ Այդ ավտոն իմ ինվենտարիս մեջ է։ Slash cars։ Շիտա, շիտա, ժողով, շիտա։ Արել 6 միլիոն ռուբլով ֆլեշը։ Ինչ ավտո ինքը կստանա։ 1, 2, 3. Գնաց։ Յո! Կրաշեց։ Ոյ քո։ Կրաշեց։ Բայց տեսա ավտո։ Հա։ Օդի։ Audi Airwood просто Air. Ա, Airwood, ոչինչ, փոխը ջան։ Դա 12 միլիոն, հա։ Հա, գոսը 10, ոչն պլյուս ես, ոչն պլյուս ես։ Ես ոնց որ չեմ հիշում կոնկրետ։ Audi Airwood-ը կրեփ, քան չավաք սրտին սկրաշեց, հիմա մտնեմ ցույց տամ։ Ենքան ուրախացա, որ կրաշեց, հեսա մի հատ էլ սպամանեմ։ Cars Airwood։ Հեսա մի հատ ուրախանամ։ Մի հատ էլ ուրախացա։ Ջան։ Դուբլ դու։ Ախ ջան։ Դա, так, եմ հատ տեսնամ իր գոսկենից հետա քշկիա պրոստը sell car, ճոգուշ մի ամից ծախեմ խոսքը։ Sell car։ Ես ինքս ֆակը խմի ծախեմ։ 5-5, 11 միլիոն։ 11 միլիոն։ Պլյուս 11 միլիոն այդ բանը, ավտոսալոն հետ առնել, ինքը արել է 6 միլիոն, ու պլյուս ժողջան, ինքը ինչ կոչ թե մի հատ կարպաս անեմ, նայեմ ինչա դրած, վենի միշելով, գոնշնի պատվեսկա, գոնշնի ռուլևայ ռեյկա, պրինցպի կապիտալ 80% է, կապը, ժողջան, ոչ են պլյուսի է, պլեշը, բայց է որ շատ ես, իմ ինչ պլյուսի չի, խոսի կար զրյոտ էլ էր, ռիսկ է, բայց թե վարտը պլյուսինք, ավ տակ շտարեք ետանք ես ավտոն, սենց ասաց նվեշտանք տեշին, հետաք շույց համար լգրենք, շատ կտայք, 6KK-ից հետե իմանայք ինչ ավտայք, ավելի կտայ դարվ, եթե պող ունենայ, հա արսարպ, եթե պող ուներ կարներ, դե ինչ ժողջան, վերջաբանություն այ կարայ 119 10000 ռուբլի։ Всё, Ժորջան, 10000 ռուբլով ես աուդիերն ու 10000 չէլ 6 միլիոն ենք արդեն գրել, որովհետև ես չեսնի եմ, որովհետև կարողա ավտոն տնա չվերցնես, բայց թե բախտը բելա աուդիա, так что да, даже это чузенай покатар. Բայց տենց եմ այն, որովհետև կարողա աղբեջան 0-ը տա։ Միտոգում չառնես։ Կարող ես, բայց 0 չի։ Նո պարզ բանը ֆլեշի տակ է տակ փողը կտաշ, բայց թե եթե ուրիշ մարդ ուզենաշ կարող է։ Ոբշեմ տա ժողջան, սենց վիդեո ստացվում անպայման լայք եք, բաժանեք սալիկ ձեր տոնասեր եւ ֆլեշը եւ լիկը մարտիկ ֆամից պակապակ։ Ականեշ։ Արբ սափիրը ճիշտ է ասում, լայք եք, ֆոլոու եք ու պրոմոն հովոն գրեք, այ։ Մերսի, մերսի արմ սափիր ջան, համել մերսի սայն, ով ինձ էս վիդեոյի ընթացքում փոխտվեցին կազմներով պրոստատակ։